BMW-ի արտադրած ամենահզոր եւ ունիկալ մեքենան եմ բերել վաճառքի, գեղեցիկ ռելիեֆային տանիքով եւ պադսվետկայով, Հայաստանի շուկայի ամենաէժան գնով BMW XM Gold Edition 2023 թվականի արտադրության։ Մեքենան plug-in հիբրիդն է, շարժիչի ծավալը 4.4 լիտր, 653 ձիաուժ, ունի նաեւ էլեկտրական շարժիչ 145 ձիաուժ հզորությամբ, լիաքարշն է, գտնվում է իդեալական ու անթերի վիճակում, անվայծր R23 են BMW ինդիվիդուալ գործարանային անվադողերով, մեքենան գնվել է Գերմանիայի ավտոսրահից, ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի փչված դետալ վրան չկա, ամբողջությամբ բրոնապատ մատովի թաղանթապատված է, բարձրորակ թաղանթով, հագեցված տարբերակն է, բոլոր դռները վակուումային են, ետևի անիվ ունի ղեկի հետ պտտվելու հնարավորություն, նստատեղերը մերսման բազում ռեժիմներ, նաև գեղեցիկ ռելիեֆային տանիք, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա արդեն կանցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու անթերի վիճակում, լրիվ նոր մեքենայի նման, նստատեղերը սպորտային են, հզոր բակավե պադյաշկայով, նաև ջարդվող մեջքերով, էլեկտրակառավարվող բազում ֆունկցիաներով, հիշողության ռեժիմներով, ունեն նաև մերսման բազում ռեժիմներ, հայելիներով ապակիները նույնպես, ունի նաև BSM համակարգ, աուդիո համակարգը գործանային Harman Kardon է, ունի նաև շատ գեղեցիկ M ղեկ, մուլտի լիպիստոկներով իր սկորոսները փոխելու համար, նաև շատ գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 18,000 կիլոմետր է, ունի նաև M1 և M2 ռեժիմներ, որոնք միացնելուց հետո մեքենան ուղղակի վերածվում է հրեշի, BMW-ի ամենահզոր մոդելն է, նաև ունի երկրորդ շատ մեծ մոնիտորը, ետևի տեսադաշտի տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, ունի Apple CarPlay, Android Auto համակարգեր, նաև ունի բազում ժամանցային ծրագրեր, ունի շատ գեղեցիկ պադսվետկա, նույնիսկ տանիքի վրա բազում գունային երանգներով, նաև ունի Distronic համակարգ, դիմաց մեքենան արգելակելու դեպքում ինքնուրույն արգելակելու հնարավորություն, գծերի ճանաչում, մեքենայի նստատեղերը ունեն նաև մերսման բազում ռեժիմներ, ունի նաև մեքենան բարձրաձև իջեցնելու հնարավորություն, կառավարվող պնևմապադվեսկա, նաև ունի վարման 3 ռեժիմ, միայն բենզինային, ամբողջությամբ էլեկտրական և խառը հիբրիդային ռեժիմ, սրահի դետալները գործարանային կարբոնից են, ունի գեղեցիկ դեֆլեկտորներ, շատ գեղեցիկ M ջոստիկով փոխանցմատուփ, դիմացի ետևի Parktronic համակարգ, վարելու M ռեժիմ, նաև էլեկտրական M ռեժիմ, կառավարվող խլացուցիչներ, ավտոհոլդ, էլեկտրական ռուշնիկ, նաև շատ գեղեցիկ և տարբերվող տանիք, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։